Մենք պետք է այսօր շատ է խոսվում առաջնագծում տեղի ունեցողի մասին, մենք պետք է արձանագրենք, որ մենք առյուծի նման տղերք ունենք, առյուծի նման, որոնք բառիս բուն իմաստով առյուծի նման կռվում են։ Եվ մենք նրանց պետք է պատշաճ գնահատանքի արժանացնենք։ Բայց մենք պետք է իմանանք նաև, որ ընդ որում սա նորություն չի, ես համացանցում տեսա Վազգեն Սարգսյանի ելույթը 90-ականներին, երբ որ նա խոսում էր մարտի դաշտից փախածների մասին։ Այսօր էլ մենք ունենք այդպիսի երևույթ եւ կա, իհարկե, պատերազմում փլավ չեն բաժանում։ Իհարկե պատերազմը որոշակի իր հետ բերում է նաև քաոսային իրավիճակներ, բերում է խառնաշփոթ եւ այլն եւ այդպես շարունակ։ Մեր հանրության մեջ պետքա լինի այդ տրամադրությունը, որ որևէ պատճառաբանության մարտի դաշտից փախածը պետքա արժանանա հանրային ամենասուրբ պարսավանքի։ Որևէ պատճառ կարող են բերել, որևէ պատճառ։ Բայց եթե մենք այս օրակարգի առաջ ենք կանգնած, պետք է մենք այս հարցի շուրջ համազգային կոնսենսուս ունենանք։ Բոլոր այն մարդիկ, ովքեր որևէ պատճառով լքել են իրենց վստահված պոստը, տեղը, դիրքը, այդ մարդիկ պիտի իմանան, որ իրենք արժանանալու են հանրային պարսավանքի եւ որևէ պատճառաբանություն դրա համար չի ընդունվելու։ Եվ ելի եմ ասում, մենք բոլորս պետքա պատրաստ լինենք կանգնել, ինչը չի նշանակում, որ մենք չպետք է պատրաստ լինենք փոխզիջման։ Ընդհակառակը, որպեսզի այսօր մենք փոխզիջումային լուծման հասնելու հնարավորություն ունենանք, մենք պետքա կանգնենք, որովհետև ասում եմ, Ադրբեջանը ուզում է համաձայնի միայն Ղարաբաղի կապիտուլյացիային բառից բուն իմաստով եւ հայտարարում է, որ այս ճանապարհին գնալու է մինչեւ վերջ։ Հստակ է հայտարարում, որպեսզի մենք հնարավոր դարձնենք փոխզիջումը, որպեսզի հնարավոր դարձնենք կառուցողական խոսակցությունը, մենք պետքա կանգնենք։ Շատ դժվար է, շատ ծանր է։ Սրա համար ելի եմ ասում, մեզնից յուրաքանչյուրը պետք է իմանա, որ չկա ուրիշ մեկը, որ գնալու է այդ հարցը լուծի։ Ամեն մեկս, եթե մենք ազգովի Հայաստանում, Սփյուռքում, ամենուր կին տղամարդ կանգնեցինք, մենք Ադրբեջանի հետ կարողանանք կառուցողական երկխոսություն ծավալել։ Չկանգնեցինք, ուրեմն փախնելու տեղ էլ չի լինելու։ Սա է ամենակարևորը, որովհետև ասում եմ, մենք մեր ըստ էության մեր շահերի եզրագծին ենք գտնվում։ Ու կամ ասենք ենթադրենք, դուք պատկերացնում եք ինչա տեղի ունենում, Ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրություն տարածել է, հույս ունեմ դուք կարդացել եք, որ բժիշկը եւ քաղաքացին իրար հետ համաձայնության են գալիս, որպեսզի գրեն, որ կորոնավիրուսով հիվանդ է կամ չգիտեմ ինչով հիվանդ է, որպեսզի զորահավաքից խուսափի որևէ մեկը։ Հասկանում եք, միջև մեր հանրության մեջ այս դեպքի շուրջ չի ձևավորվել հստակ անառարկելի, դատապարտելի, որ այդ մարդը հետո ամաչի ուղղակի փողոց դուրս գա։ Այստեղ է խնդիրների խնդրեմը։ Իհարկե կարող են պատճառաբանություն բերել։ Այ հիմա մեկը էկրանին նստած ինձ օրինակ կարող ասի, ինչ կաբինետում նստել ես, դու գնա առաջնագիծ։ Այլի գնամ առաջնագիծ։ Ինչ որ մեկը այստեղ պետքա նստի։ Եթե պահանջն է, որ ես այդտեղից գնամ, եթե իմանամ, որ դա է ժողովրդի ուզածը, ես դա էլ կանեմ։ Ես ասել եմ ազգային ժողովի ամբիոնից։ Ես պատրաստ եմ հանուն
մեր հայրենիքի զոհվելու, բայց այստեղ պետք է լինի, կարող է ասի, որ ենթադրեն գլխավոր շտաբի պետը թող գնա կամ պաշտպանության բանակի հրամանատարը թող գնա կռվի։ Հա շատ լավ, բայց ինչ որ մեկը պետք է լինի, չէ՞ պաշտպանության բանակի հրամանատար։ Այսինքն այս միտումը ո՞նց է այսօր Հայաստանում, ես դա չեմ հասկանում։ Եթե հիմա այսօր քարտեզ նաև հրապարակվեց, ինչ որ ռազմական եւ այլ անհաջողությունների մասին խոսում ենք, այդ անհաջողությունների հիմքը պետք է փնտրենք այստեղ, որ այսօր հենց հիմա այսօրվա Հայաստանում կա բժիշկ եւ կա քաղաքացի, ովքեր իրար հետ համաձայնության են գալիս, որ կեղծ տեղեկանք տան, թե իբր կորոնավիրուսա կամ չգիտեմ ինչ, որ դուք պատկերացնում եք, այդ մի դեպքն է բացահայտվել, ինչքան դեպք կա այդպիսի։ Իսկ այսպիսի դեպքերի արդյունքում բաց է մնում մեր զինվորների թիկունքը։ Բաց է մնում մեր հատկապես այն զինվորների թիկունքը, ովքեր հերոսի նման կռվում են։ Մենք այդ մարդկանց դավաճանում ենք, այս է դավաճանությունը։ Ասում են դավաճաններ չփնտրենք, բայց այն ինչ տեղի է ունենում դավաճանությունը, որովհետև կարող է այդ մի կեղծ տեղեկանքով մարդ է, պիտի կարող է զինվորին հաց հասցներ, կարող է փամփուշտ հասցներ, կարող է մեջքը պահեր, բայց դա տեղի չի ունեցել։ Այստեղ է պետք փնտրել մեր խնդիրները։ Մենք կարողանում ենք այ արագ այս փոփոխությունը մեր մեջ անել, թե չենք կարողանում։ Եթե կարողանում ենք, մենք կգտնենք այդ ռեսուրսները։ Եթե չենք կարողանում, մենք մեզին չենք դատապարտում։ Էս է հարցը։ Մենք իհարկե կշարունակենք աշխատել, մենք իհարկե կլինենք մաքսիմալ ճկուն։ Բայց մեզ պետք է, որպեսզի մենք, ելի եմ ասում, հիմա մեր ճանապարհն ինչ է։ Որտեվ անընդհատ Ադրբեջանն է երևի զարմանում է, որ այսքան ամբողջ աշխարհից զենք ենք բերում, ամբողջ զենքը թափում ենք Արցախի գլխին, մոջահեդներով, էլ տարբեր երկրների հատուկ նշանակության ջոկատայիններով եւ այլնով, այս ո՞նց է որ մինչեւ հիմա չեն հանձնվում։ Ո՞նց է որ չեն հանձնվում։ Մենք պետք է ասենք, որ մենք չենք հանձնվելու։ Այդ պետք է ասենք, ժողովուրդ ջան, բայց դա պետք է լինի ոչ միայն Facebook-ի լայք աջակցության խոսքեր, այլ պետք է չլինի այդ երևույթը, որ Հայաստանում պետք է չլինի բժիշկ, որ պատրաստ լինի, թեկուզ իր ամենահարազատին, իր որդուն տալ տեղեկանք, որ ինքը կորոնավիրուսով հիվանդ է, եւ չպիտի լինի մարդ, որ ձեռը պարզի, որ այդ տեղեկանքը վերցնի։ Պետք է այդ մարդ, այդ սիրավիճակը պետք է մարդու համար ավելի ծանր լինի, քան զոհվելը, քան հայրենիքի համար զոհվելը։ Այստեղ է պրոբլեմը։ Եվ իմ առաջարկը է դա, եկեք, էլի եմ ասում, մենք կաշխատենք, որպեսզի լինենք մաքսիմալ ճկուն։ Եվ կլինենք ճկուն, եւ կաշխատենք, եւ հիմա կլսենք, թե կփորձենք հասկանալ, թե Միացյալ Նահանգները իրենց առաջարկին դրժման համար ում են մեղադրում, ինչպես են արձագանքում եւ ինչ են պատրաստ անել որպես արձագանք եւ ընդհանրապես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները։ Բայց ելի ես իմ աչքի առաջ գալիս են պատկերներ։ Կամ տեսարան, թե որ պարագայում է, որ մենք մեր խնդիրը կարող ենք լուծել։ Այ որ այդ բժիշկը եւ այդ քաղաքացին, կներեք, այտենց բժիշկ շատ ասցին, միայն բժիշկները կասեն, մեր այսքան աշխատանք չեն գնահատում, մեզ արգահատանքի դիմեցին։ Ամենևին ես ուզում եմ գլուխ խոնարհել մեր այն բժիշկների առաջ, ովքեր այսօր երկու ճակատով են պայքարում, 3 նույնիսկ։ Մի ճակատը կորոնավիրուսը, մի ճակատը վիրավորները եւ երրորդ ճակատն է այնուամենայնիվ ցավոք սովորական հիվանդությունները հիմա չեն գնացել բանի արձակուրդի։ Խոնարհվում եմ բոլոր բժիշկների առաջ։ Հանկարծ խնդրում եմ մասնագիտության եւ համքարության դեմ ասված որևէ բան չընկալել։ Ամենևին այդպես չի։
Եվ ես ուզում եմ, որ պատկերը ամբողջական լինի եւ հույս ունեմ, որ նաեւ այս թեմայի շուրջ մենք կքննարկենք, մենք պետքա սա լինի։ Այսօր տպավորություն է, որ Արցախում պատերազմ է եւ իսկ Հայաստանում շատ չէ, տեղ-տեղ։ Այսօր ամբողջ պետությունը, բոլոր քաղաքացիները պետք է այս ռեժիմի մեջ լինեն։ Այսօր պետք է զինկոմիսարիատների առաջ տեղ չլինի, հերթեր գոյացած լինեն դիմակներով։ Շատ լավ է, կամավորագրումը գնում է, շնորհակալ եմ բոլոր այն քաղաքացիներին, ովքեր արձագանքել են, բայց ես ուրիշ բան եմ ասում եմ, որ պետք է տեղ չլինի, հերթեր պետք է լինեն, ընդ որում 24 ժամ։ 24 ժամ պետք է հերթեր լինեն եւ մարդիկ պետք է գնան մարտական պատրաստություն անցնելու եւ պետք է պատրաստ լինեն Պաշտպանության բանակի հրամանատարի ցանկացած հրաման կատարելու։ Որովհետեւ մենք ճակատագիր ենք։ Այսօր մեր ժողովրդի ճակատագիրն է որոշվում։ Եվ չկա ճակատագրի լուծման ավելի լավ տարբերակ, քան ճակատագրի ղեկը սեփական ձեռքերը վերցնելը, ինչը չի նշանակում, թե մենք այդպես կարծր Օրինակ Ադրբեջանն ուզում է Ղարաբաղի կապիտուլյացիան, բայց Ղարաբաղը չի ուզում Ադրբեջանի կապիտուլյացիան։ Չի ուզում։ Այսինքն այդպիսի խնդիր չունի ինքը դրած։ Պետք է այդպես անի, այնպես պետք է հայ ժողովուրդը աջակցի Ղարաբաղին, որ Ադրբեջանն է Ղարաբաղի կապիտուլյացիան չուզենա։ Իրանք հիմա ինչքան մտածեն, որ էսա մի քիչ է մնացել, մի քիչ էլ եւ իրանք հարցը կլուծեն, հիմա մեր ժողովուրդը իր արձագանքով պետք է ցույց տա, որ չէ, տենց չի լինելու տենց լուծում, կապիտուլյացիա չի լինելու, կոտրվել չի լինելու, համաձայնվել չի լինելու։ Եվ դրա արտահայտությունը թիվ 1 արտահայտությունն է նա, որ ասում եմ, պետք է զինկոմիսարիատների դեմը հերթեր լինեն 24 ժամ։ Հերթեր լինեն 24 ժամ։ Սա է իմ ասելիքը, մենք կշարունակենք աշխատանքը եւ ըստ անհրաժեշտության ձեզ տեղյակ կպահեմ։ Ես գիտեք, անկեղծ ասած ամենաշատը ինչից եմ նեղվում։ Ես կուզենայի, որ բոլորդ, առանց բացառության բոլորդ, ամեն ինչ իմանայիք ինչա կատարվում, on-line ռեժիմով։ Կուզենայի ամեն ինչ իմանայիք, բոլոր մանրամասները, առաջնագծի վիճակը, որտեղ ինչ եղավ, ով որտեղ ոնց գործեց եւ այլն, բայց իմ շատ գործընկերներ ինձ ամեն օր հետ են պահում այդպիսի բանից եւ ես իրանց հասկանում եմ, որովհետեւ ի վերջո ռազմական դրությունն ինչ որ բաներ պատմելիս պետքա ցավոք սրտի կամ չգիտեմ, մենակ մենք չենք իրար հետ խոսում, մեզ լսում են նաեւ կողքից եւ սա չկա ներքին խոսակցության հնարավորություն չկա։ Հակառակ դեպքում ես շատ ավելի բաց, շատ ավելի պարզ շատ բաների մասին կխոսայի։ Ես մեկ-մեկ նեղվում եմ, որ ասենք ինչ որ մի ժամանակ է լինում, երբ որ ինֆորմացիա չենք տալիս մենք ժողովրդին ամբողջական։ Քավլիցի հանկարծ որևէ մեկը հանկարծ չմտածի, թե դա անում ենք այն պատճառով, որ ինչ որ բան ուզում ենք թաքցնել։ Բացարձակապես։ Միայն այն պատճառով, որ ռազմական դրությունը, ռազմական պայմանները ունեն իրենց առանձնահատկությունները եւ գիտեք դրանից ընդամենը դրանով են կաշկանդված, այդ առանձնահատկությունները հիմնավոր են, այնպես չի որ ձև են անում։ Բայց էլի ասում եմ, որ մեր հիմնական այսօրվա բանաձևը պետք է լինի այն։ Նախ չկա ուրիշ մեկը, որ լուծի, կանգնի, ընդհուպ զոհվի, չկա ուրիշ մեկ։ Հանուն հայրենիքի եւ չի կարող, էլի եմ ասում, պատերազմում փլավ չեն բաժանում, շոկոլադ չեն բաժանում։ Եվ որևէ մեկի վախկոտությունը, փոքրոքությունը չի կարող, պետք է մթնոլորտ երկրում լինի, որ արդարացում չի ունենալու։ Եվ ես հատկապես մեր կանանց եմ ուզում դիմել։ Մեր կանայք, խնդրում եմ, որ այսօր մեր երկրում պետք է այսպես թասիբը երար, այսպես
Հայաստանը եւ Արցախը եւ Սփյուռքը պետքա թասիբի կաթսա լիներ։ Սփյուռքը միջայլոց թասիբի կաթսա է հիմա։ Երրում է Սփյուռքի թասիբը այսօր երրում է, ինչի կապակցությամբ ուզում եմ գլուխ խոնարհեմ մեր սփյուռքահայ ժողովրդի առաջ։ Հայաստանում այդ թասիբը հələ դեռ այդքան չի եղել։ Եվ այստեղ իմ կարծիքով մեծ դեր ունեն մեր կանայք։ Եվ մեր կանայք պետքա մեր տղամարդկանց ասեն, որ այս իրավիճակում որևէ երկմտություն որևէ մեկի կողմից չի ներվելու։ Կանայք ոչ թե պետքա պայքարից, հաստատակամությունից ետ պահեն իրենց տղամարդկանց, որդիներին, ամուսիններին, եղբայրներին, այլ ընդհակառակը։ Պետքա թասիբը եռա Հայաստանի Հանրապետություն։ Եվ սա մեր հաջողության գրավականը, եւ ընդ որում սա ասում եմ ոչ թե աշխարհին եւ աշխարհի տրամաբանությանը վնասելու, այլ ընդհակառակը գտնելու փոխշահավետ կառուցողական լուծումներ։ Սա է իմ կոչը եւ խնդրում եմ հատկապես մեր կանայք ուշադրություն դարձնեն իմ ասածին։ Շնորհակալ եմ, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ծառայում եմ բոլորիդ եւ պատրաստ եմ ենթարկվել ձեր ցանկացած որոշման, բայց քանի դեռ կատարում եմ գերագույն հրամանատարի պարտականությունները, քանի դեռ գերագույն հրամանատար եմ, ուրեմն պահանջում եմ, որ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ենթարկվի իմ կոչին, իմ որոշմանը, իմ հրամանին, հասկանալով, որ մյուս կողմից ժողովրդի ծառան եմ, ես էլ պատրաստ եմ ժողովրդի ցանկացած որոշմանը ենթարկվել։ Էս է պայմանը։ Եվ իմ հրամանն է նա, որ ամեն տղամարդ հենց հիմա պետքա ոտի կանգնի եւ գնա իր զինվորական կոմիսարիատ։ Սա իմ հրամանն է։ Եվ կանանց էլ խնդրում եմ քաջալերել են կանայք, որ ովքեր իրենց մեծ ուժ են գտնում կանգնելու հանուն հայրենիք, իրանք է թող գնան։ Թող իրենք է ջոկատներ կազմեն։ Սա հազարամյա կռիվ է։ Այսքանը, շնորհակալ եմ։